Այստեղ են ինչ-որ շատ երկրներում կարանտին է հայտարարված։ Մի փոքր ներկայացնեմ, թե ինչպիսին է իրավիճակը։ Մարտի 16-ից 1 ամսով դադարեցված են բոլոր հանրախանութների զվարճանքի վայրերի գործունեությունը, ինչպես նաև բազմամարդ միջոցառումները։ Բաց են միայն սննդի խանութները, սննդի առաքման վայրերը ու դեղատները։ Մարդիկ տնից պետք է դուրս գան միայն դիմակներով, ու ընտանիքի անդամներից միայն մեկը կարող է գնալ գնումներ կատարելու, բայց պետք է նշել, որ մարդիկ այդքան էլ չեն հետևում այս կանոններին, շատ մարդկանց կարելի է տեսնել դրսում առանց դիմակների, ու ցավոք սրտի մեծամասնությունը տարեցներն են։ Կառավարության մասով պետք է նշել, որ իրանք դիմել էին գործատուներին, որ աշխատանքը հնարավորության դեպքում կազմակերպեն օնլայն, քանի որ ես հանրապետական ոլորտում եմ աշխատում, այստեղից կարող եմ նշել, որ ամբողջ դասաprocess-ը օնլայն է կազմակերպվում, երեխաների հետ դասերը օնլայն են կանոն։ Հայաստանը ու Լիտվան ունեն նույն թվով վարակները, like 833 վարակված կա երկու երկրներում է, բայց Լիտվայում մահերը շատ ավելի շատ են, 14 մահ։ Հայերը այստեղ լավ են, դեռ, այսինքն ես գիտեմ, որ որևէ վարակված հայ չկա, ոչ այստեղ ապրողներից, ոչ էլ սովորող ուսանողներից։ Բավական շատ էին այստեղ հայ ուսանողները, բայց վարակի զարգանալու հետ մեկտեղ նրանց մի մասը հետ գնաց Հայաստան, որոշները դեռ շարունակում են այստեղ մնալ, մի մասը ցանկանում է առաջին իսկ հնարավորության դեպքում հետ վերադառնալ Հայաստան, բայց ես ու գիտեմ մի քանիսին էլ, որ եթե որևէ անոմալ փոփոխությունը չլինեն, մենք ցանկանում ենք մնալ այստեղ ու վերջացնել մեր ծրագիրը։ Ամեն դեպքում դեսպանատան հետ կապի մեջ ենք ու քննարկենք հնարավոր հետագա զարգացումները։ Երևի ես կանեմ, բոլորից մաղթում եմ, որ ես իրավիճակը արագ ավարտվի ու բոլորից վերադառնանք մեր նախորդ կյանքին։ Առողջ մնացեք։